Պարոն Օհանյան, նախապես ներողություն եմ խնդրում, հավանաբար գերազանցելու եմ սահմանված ժամկետը, ժամանակը։ Ամենայնիվ կխնդրեինք, որովհետև դեռևս 9 ելույթ ունենք, որպեսզի կարողանանք ժամկետը։ Հասկանում եմ, փորձեմ տեղավորվել ժամանակի մեջ, բայց խնդրում եմ հանդուրժողաբար մոտենալ։ Եվ ուզում եմ ցավալիորեն փաստել խորհրդարանական լսումների ընթացքում դահլիճի այսօրվա պատկերը։ Փաստորեն Ադրբեջանի կողմից Բերձորի միջանցքի պարբերաբար փակելու կապակցությամբ ազգի ընդհանրը այս քանակությունն է մտահոգ։ Սա շատ ցավալի փաստ է, որը իրականում գործող իշխանությանը օշտում է լկտի ամբարտավանությամբ վարվելու մեզ հետ այնպես, ինչպես որ վարվեցին այս ամբիոնից։ Արդար է ժողովուրդ, ինչ ենք մենք ուզում։ Հիմա անդրադառնամ պատգամավոր Արսենյանին։ Պատգամավոր Արսենյանը փաստորեն ֆիքսեց, որ համեմատության մեջ դնելով Արցախի 120.000 քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության 3 միլիոն քաղաքացիների հետ, փաստացիորեն համաձայնում է, որ կարելի է 120.000 Արցախահայերին զոհել, հանուն 3 միլիոն հայերին փրկելու համար, ուղղակի այստեղ մի նյուանս բաց թողեց պատգամավոր Արսենյանը, չխոսեց այն երաշխիքների մասին, թե այդ ինչ գարանտիաներով է փրկելու 3 միլիոն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զոհելով 120.000-ին։ Եվ հետո այստեղ ամբյոնից ինչ-որ մաքրագործելու մասին ինչ-որ հայտարարություններ արեց, ես հրավիրում եմ ուժային կառույցների ուշադրությունը, սա փաստացի հանցագործության մասին հաղորդում էր։ Այսինքն պատգամավոր Արսենյանը, որը ընտրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, իրեն կարող է թույլ տալ Հայաստանի Հանրապետության թիվ 1 ամբիոնից խոսել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մաքրելու մասին ու մնալ անպատասխան։ Ես կարծում եմ, այս ամբարտավան լկտիությանը պետք է վերջ տալ։ Անցնեմ ելույթից բուն տեքստին։ Ուրեմն Արցախի շուրջ ստեղծված օրհասական իրավիճակի պատճառների, Բերձորի միջանցքի փակման ու առհասարակա Արցախի 55-օրյա բլոկադայի մասին եւ ոչ միայն, երկար բարակ, շատ գեղեցիկ, խելացի դեմքի արտահայտությամբ ձևակերպումներով կարելի է խոսալ անվերջ, օրեր վատնել, բայց ոչ մի եզրակացության չգալ ու փաստացի կանգնել նույն կոտրված տաշտակի առջև ու այդպես էլ ոչ մի լուծում չկարողանանք ինքներս մեզ համար բերենք։ Եվ եթե ամեն ինչ այնքան լավ է, որքան որ մեզ համոզում է այսօրվա իշխանությունը, ապա ինչու ենք մենք այստեղ գտնվում եւ ինչու ենք խոսում այն հարցերի մասին, որոնց շուրջ անընդհատ խոսում ենք որպես ծեծված հարց 2018 թվականից ի վեր, իսկ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո առավել եւս։ Բայց այս հարցերի մասին շուրջ 1.5-2 տարի հետո նորից նույն ամբիոնից չէի շարունակի խոսել, եթե Եվ չէի աղաղակի, եթե Արցախի հայկականությունը կասկածի տակ դնող եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը տապալած ռեժիմի հանցավոր անգործությունը եւ այդ բոլոր փաստերի համադրությունը ինձ մոտ գոնե թե որպես քաղաքացու հիմնավոր կասկածներ չառաջացներ, թե արդյոք ազգային իշխանությունը սեփականաշնորած քաղաքական խմբակը, իսկ այսօր իշխանությունը սեփականաշնորել է ազգային իշխանությունը, գործունքայլեր ձեռնարկում է ոչ միայն Արցախի, այլև առհասարակ Հայաստանի Հանրապետության դեմ տարվող ոտնձգությունների առաջնահարնելու կամ ռեալ պայքար տանելու ուղությամբ, թե ընդհանրապես պատրանք է ստեղծում սեփական ժողովրդի ու միջազգային հանրության առջև։ Այո, պատրանք իրականում, որովհետև փաստացի ոչ մի արտաքին քաղաքական գործընթաց հետևողականորեն մինչև վերջ չի տարվել այս իշխանության կողմից։ Եվ իրենք պարզապես թոզ են փչում միլիոնավոր քաղաքացիների աչքերին, ցույց տալով, թե ջանքեր են գործադրում, դե հիմա չի ստացվում, ի՞նչ անենք, ժողովուրդ ջան։ Դե ամբողջ աշխարհը մեր դեմ է։ Ու սրա մասին պարբերաբար պիտի խոսել հասարակության տարբեր շերտերի հետ։ Ամեն օր ջանք ու եռան թափել հասարակության բոլոր ներկայացուցիչներին ցույց տալու այն բոլոր ստերը, որ իշխանությունը 2018-ից ի վեր անընդհատ
շատ լուրջ հետևողականություն, այստեղ իրենք հետևողականություն են իրոք ցուցաբերել։ Հետևողականությամբ ցույց տալու, թե որտեղ եւ ինչ հարցերում են իրենք ստել։ Իսկ այդ ստերը անվերջանալի են, եթե սկսենք այս ամբիոնից թվարկել, այսօր չի վերջանա։ Հետևաբար այս իշխանության դեմ պայքարը իրենց մեթոդներով նաեւ ինչ որ առումով պիտի լինի, իմ խորին համոզմամբ, այսինքն իրենց խոսքերով իրենց դեմ հարցնելով, որն է ձեր ծրագիրը, որն է պլանը։ Չնայած այդ պլանը եւ ծրագիրը մեծ հաշվով 2020-ից հետո լրիվ բացահայտված է։ 20 թվականի մեկնարկին ազդարարեցին ռազմավարական կառավարման անցնելու անհրաժեշտության մասին, որ նստեյության այն էր, որ իրենց որոշումները պետք է բխեին ռազմավարական փաստաթղթերի, սառային այդ փաստաթղթերում արձանագրված նպատակադրումներին, սակայն 20-ից ի վեր միայն տվել են խոստումներ ու դրանք հետևողականորեն խախտել են, զախողել են ամենատարական պարտավորությունները, որոնք ունեին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև։ Եվ ամենակարևոր հանգամանքը այստեղ, որ թերևս եւ դեռևս հետևողականորեն իրենք արել են, այդ ոստիկանապետություն ստեղծելն է եւ սեփական անվտանգությունը ապահովող ուժային կենտրոն ստեղծելն է։ Սա շատ հետևողականորեն ինչ խոստացել էին ծրագրերում, ընդ որում ոչ միայն կառավարության, այլ նաեւ իրենց կուսակցության հետևողականորեն արել են։ 21 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունների նախընտրական եւ արդեն ընտրություններից հետո կառավարության ծրագրերում երաշխավորում էին, որ Հայաստանը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում էին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման եւ Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդվելով անջատում հանուն փրկության սկզբունքով, եւ իհարկե ապավիմում էին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում Ղարաբաղյան հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման ձևաչափում։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ընդունելուց հետո, ընդ որում տարբեր ձևաչափերով, ուղիղ եւ անուղակի ձևով համանախագահության 3 երկրները ըստեյության հայտարարել են, որ չեն հրաժարվում ձևաչափից, եւ հետեւաբար այդ ձևաչափը դեռևս գոյություն ունի։ Եվ ինչ արեցին իշխանության ներկայացուցիչները, իհարկե հրաժարվեցին իրենց նախանշած նպատակներից, տարբեր տրամաչափի պաշտոնյաների բերանով հայտարարելով, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում դիտարկվել ավելի լայն երաշխիքներով։ 2019-ի, եթե չեմ սխալվում, ծրագրում կառավարության արտաքին քաղաքականությունը նպատակաուղված էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պաշտպանությանը եւ Արցախի անվտանգության ապահովմանը։ Իսկ արդեն 21-ի ծրագրում կառավարության արտաքին քաղաքականության ուղենիշներն էին ուշադրություն ՀՀ պետական շահերի պաշտպանությունը, Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովումը, որտեղ Արցախ բառը փոխարինվել էր Արցախի ժողովուրդ արտահայտությամբ։ Ներողություն, արտահերթ խորհրդանական ընտրություններից անցել է 2 տարի եւ կառավարությունը իր ծրագրերից առանցքային կերպով, խոստումներից եւ շատ հետեւողական ձևով թռել է։ Այո, թռել է, որովհետև խոստացել է ուղիղ եւ խափել է իր 650,000 ընտրողներին, համոզելով, որ պարտվելը դա պարտություն է եւ որ դուք հանգիստ կարող եք ուղիղ նայել մեր աչքերին, քանի որ մենք ստանձնել ենք պատասխանատվությամբ, ինչի մասին ըստեյության այսօր հայտարարեց պատգամավոր Արսենյանը, որը անդրադառնալով դահլիճում նստած մարդկանց հարցրեց, ով եք դուք։ Պարոն Արսենյան, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ենք, չնայած պարոնը մի քիչ ավելի բարձրագոչ կոչում է ձեզ համար, այն քաղաքացիներն ենք, ովքեր ինչ-որ պահի ռեալ համախմբման արդյունքում ձեզ ուղակի իշխանազրկելու են։ Ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Ուզում եմ հիշեցնել, 21 թվականին վարչապետ Փաշինյանը նաև ընդգծում էր, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության դերը Արցախյան հիմնախնդրի լուծման եւ Արցախի վերջնական կարգավիճակի հստակեցման գործում, ասելով, որ իրենց կառավարության ծրագիրը որոշակի դիրքավորում է ձևակերպել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների 21
թվականի հուլիսի 21-ի հայտարարության նկատմամբ այն առումով, որ ծրագիրը եւ ծրագրային դրույթները ձևակերպվել են այնպես, որպեսզի մաքսիմալ համարժեք լինեին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի վերականգնման վերաբերյալ ՀԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կոչերի։ Եվ փաստացի այս մասին որևէ խոսք չի ասվում 2021 թվականից հետո։ Ես ուզում եմ հարցնել, ինչու չի խոսվում սրա մասին, ինչու ակնհայտ ձևով շրջանցում ենք դեռ գոյություն ունեցող ձևաչափը, ինչ եք բանակցում դռներից այն կողմ կարմիր գինու բաժակի շուրջ, ինչ օրակարգերի շուրջ։ Խնդրում եմ, ես դրա փակ եք, էլի, հա։ Այսօր օրակարգը համապատասխանում է մեր ժողովրդի օրակարգին, ընդ որում ազգային օրակարգին, եւ ընդհանրապես ինչ փաստի առաջ եկել մեզ կանգնացնելու եւ Արցախին եւ Հայաստանի Հանրապետությանը։ Եվ Բերձորին առադառնալով փորձեմ եզրափակել, փաստացի Բերձորի միջանցքի փակումը եւ Արցախի դեֆակտո բլոկադան ամբողջական ընդհանրապես ացենցիալ են այս բոլոր հիմնախնդիրներին, որոնց մասին ես նշեցի եւ որոնք Սթերի մի մեծ, այսպես փաթեթավորմամբ, ուղղակի հայ ժողովրդի գլխին են սրանք փաթաթել։ Այս բոլոր չկատարված խոստումները շատ բավարար եւ հիմնավոր ապացույցներ են, որ գործող իշխանությունը նպատակ չի հետապնդում, բավարար կամք ու կարողություն չունի որևէ միջազգային հարթակում հանդես գալ հայկական երկու հանրապետությունների ազգային շահերի պաշտպանության դիրքից։ Հետևաբար պետությունը հասցնել, պետության քաղաքականությունը հասցնելով կենցաղային մակարդակի եւ վարած դիվանագիտությունն էլ օր-օրի, չգիտեմ, անհավանական ռեկորդներ է սահմանում, ավելի անկանխատեսելի ու մշուշոտ դարձնելով աշխարհի տարբեր բևեռների հետ տարվող իրատեսական երկխոսություն ունենալու հեռանկարը, հետևաբար այս իշխանությունը բացառում է Ռուսաստան արևմուտք արճակատման արանքում երկատված դիրքավորումից դուրս գալու մեր հնարավորությունները ընդամենը, որովհետև չունեն կամք եւ ցանկություն պետական շահից բխող լուծումներ առաջարկելու աշխարհին։ Հետևաբար այս ռեժիմը տապալված է եւ տապալված ռեժիմը որևէ վարկյան ավել իրավունք չունի մնալու իշխանության։ Հետևությունները թողնում եմ ձեզ եւ մեր մնացյալ քաղաքացիներին։ Եթե այս կանից հետո պատրաստ ենք նորից հանդուրժել արհավիրքների հերթական շարանը, ապա անկեղծ խոսք չունեմ։ Շնորհակալություն։